2 տարի, 3 երկիր, հարյուրավոր մասնագետներ ու մեկ նպատակ՝ բարեփոխումներ Հայաստանի ներքին գործերի նախարարությունում։ Ամփոփվեց աջակցություն Հայաստանում իրավապահ մարմինների և անվտանգության ոլորտի բարեփոխումներին երկամյա ծրագիրը։ Այն իրականացվել է Եվրոպական միության աջակցությամբ, Լատվիայի և Լիտվայի գործընկերների մասնակցությամբ։ Ներքին գործերի նախարարությունը հանրային անվտանգության բավական մեծ գոտի ունի ապահովման և հետևապես փորձի փոխանակումը շատ կարևոր է հասկանալու համար, թե ինչ չի կարելի անել կամ ինչպես չի կարելի անել, որը թույլ է տալիս էլ ավելի մեծ տեմպերով շարժվել առաջ և այն ռեֆորմները, որոնք Հայաստանի Հանրապետության կառավարության կողմից մշակված են, իրականացվեն այն տեմպով, ինչի ակնկալիքը, որ հանրությունն այս պայծրությամբ ունի։ Բարեփոխումների թիրախում են եղել ոստիկանությունը, փրկարար ծառայությունը, միգրացիայի և քաղաքացիության ծառայությունն ու սահմանապահ զորքերը։ Այս ծրագիրը վառօրինակ է, թե ինչի կարելի է հասնել համատեղ ուժերով, գիտելիքի և ռեսուրսների փոխանակման հիման վրա։ Գործակցության շրջանակում ստորագրվեց հուշագիր Հայաստանի ոստիկանության և սահմանապահ զորքերի միջև։ Մենք վստահ ենք, որ համագործակցությունը խորացնելու այս հստակ պլանը կնպաստի նաև Հայաստանի եվրոպական ինտեգրմանը։ Ծրագրի ընթացքում մանրամասն ուսումնասիրվել է Լատվիայի և Լիտվայի փորձը ներքին գործերի կառավարման ոլորտում։ Հստակեցվել, թե Հայաստանի ներքին գործերի նախարարությունը ինչ փոփոխությունների կարիք ունի։ Մենք մանրակրկտորեն միասին դիտարկել ենք յուրաքանչյուր վարչության գործառույթային շրջանակը, ինչպիսի փոփոխություններ պիտի լինեն այդ վարչություններում։ Կարևորում եմ, որ մենք ծրագրի ամբողջ թիմի հետ մանրամասն դիտարկել ենք այս բոլոր հարցերը և շատ հաճախ նաև լիտվական փորձի փոխանակման տրամաբանության մեջ մի շարք որոշումներ արդեն իսկ տեղ են գտել մեր ընդհանուր բարեփոխումների պրոցեսներում։ Հայաստանում Եվրոպական միության պատվիրակության ղեկավար Վասիլիս Մարագոսի խոսքով իրականացված բարեփոխումները էական նշանակություն են ունեցել առավել քաղաքացիակենտրոն ներքին գործերի նախարարությանն ու ենթակա մարմինների ձևավորման համար։ Ներկայում մենք մշակում ենք հետագա քայլերը, որոնք առնչվում են վիզաների ազատականացման շուրջ երկխոսությանը։ Մենք անկեղծորեն ակնկալում ենք շարունակել արդյունավետ համագործակցությունը ինչպես Լատվիայի և Լիտվայի կառավարությունների, այնպես էլ եվրոպական մյուս երկրների հետ։ Ծրագիրը մեկնարկել է 2023 թվականի մայիսին, ընդհանուր բյուջեն կազմել է 2.2 միլիոն եվրո, որը ձևավորվել է Եվրոպական միության և Լիտվայի Հանրապետության համատեղ ներդրման արդյունքում։ Քրիստինե Թորոսյան, Արտակ Գևորգյան, լուրեր